Պարոն Քոչարյան, դուք Հայաստանում միջազգային իրավունքի ամենափորձառու հարգված մասնագետներից մեկն եք, դրա համար ձեզ երկար ժամանակ ճանաչելով նեղ վիճակի մեջ չեմ մատնի և Արմեն Դանելյանի մասին հարց չեմ տա։ Դժվար վիճակում եք այսօր Արմեն Դանելյանին ներկայացնելով, հարցս հետևյալն է, որպես միջազգային իրավունքի մասնագետ, կարող եք մեկնաբանել, երբ որ ասում են, մի երկիրը ճանաչում է մյուսի տարածքային ամբողջականությունը, արդյոք դա նշանակում է, որ ճանաչում է այդ երկրի սահմանները քար առ քար, թուփ առ թուփ, թե ընդհանուր ձևակերպում է, որը գալիս է դեռ ՄԱԿ-ի հիմնարար, կոնվենցիայի հիմնարար այդ դրույթներից։ Եվ երկրորդը, ձեզ որպես միջազգային իրավունքի մասնագետի, հայտնի է արդյոք միջազգային իրավունքում որևէ դեպք, որ երկու երկիր մեկ-մեկու տարածքային ամբողջականությունը ճանաչելու, փաստն արձանագրելու հետ մեկտեղ արձանագրեն կիլոմետր քառակուսիների այդ երկրի ծավալը, և եթե հայտնի է նման դեպք, կարող եք ասել արդյոք։ Եվ երկրորդը, ՄԱԿ-ի անդամ Ռուսաստանը և Ճապոնիան, ընդունվելով ՄԱԿ, բնականաբար մեկը դառնալով նաև հիմնադիր անդամների, ճանաչելով տարածքային ամբողջականությունը, արդյոք ճանաչում են իր այդ երկու երկրների սահմանները, կրկնում եմ, կղզի առ կղզի։ Շնորհակալը։ Պարոն Մանուկյան, ձեր հարցը օրակարգին ընդհանրապես չէր վերաբերում, բայց ինչևէ, եթե պարոն Քոչարյան ուզում է կարող է պատասխանել։ Դարձի համար, բայց պարոն Մանուկյան, ամբողջ հարգանքով հետևյալը երկու բան երևի պետք է նշեմ, որ նախ կխնդրեմ մեր բոլոր թեկնածուների նկատմամբ ուրեմն դրսևորել հարգալից վերաբերմունք։ Երկրորդը, իհարկե ձեր հարցադրումները շատ հետաքրքիր են և միգուցե հենց գործնական տեսանկյունից և գիտական տեսանկյունից, սակայն ես նման քննարկման մեջ այս ամբյունից չեմ կարող մտնել, հաշվի առնելով այն օրենսդրական կարգավորումները, որոնք կանոնակարգում են բարձրագույն դատական խորհրդի անդամների ուրեմն վարկագիծը, որը նախ եւ առաջ դա վերաբերվում է ուրեմն ապաքաղաքական կամ քաղաքական քննարկումների մեջ չմտնելը։ Եթե մենք այս նույն հարցադրումները անենք, ասենք, գիտակ ժողովի ժամանակ կամ այլ ուրեմն զուտ, ասենք, իրավական քննարկման շրջանակներում, ես մեծ հաճույքով ուրեմն կանդրադառնայի այդ հարցերին, բայց տվյալ պարագայում և տվյալ հանգամանքներում ես սահմանափակված եմ օրենքով։ Շնորհակալություն, արձագանք ունեք։ Պարոն Քոչարյան, ամեն մարդ իր կենսագրությամբ, իր գործունեությամբ է իր նկատմամբ վերաբերմունքը ձևավորում, այդ թվում դատավոր լինի, պատգամավոր լինի, պաշտոնյա լինի, թե ցանկացած մեկը, դրա համար է։ Ես շատ ցավում եմ, պարոն Քոչարյան, որ դուք նորից եմ կրկնում, միջազգային իրավունքի Հայաստանում լավագույն մասնագետը լինելով և այդ ոլորտում տասնամյակներ շարունակ ծառայելով Հայաստանի Հանրապետությանը, հիմա ԲԴԽ անդամ եք և ասում եք, որ ԲԴԽ անդամ լինելու հանգամանքով պայմանավորված չեք կարող շատ կարևոր մեր երկրի համար, մեր երկրի ապագայի համար շատ կարևոր նման հարցերի շուրջ մեկնաբանություն տալ։ Ցավում եմ, որ ձեր նման մասնագետ այսօր ԲԴԽ-ում է և դաշտը թողել է բազմաթիվ անգրագետների, որոնք ոնց ուզում միջազգային իրավունքը մեկնաբանում են, երբ մեր երկիրը տանում են ուղակի խայտառակ վիճակի և դավաճանական ընթացքով Արցախը Հայաստանի Հանրապետության ազատագրված մասնիկները պատրաստում են հանձնել թշնամուն։ Շնորհակալ եմ։